ուղակի հարց եմ տալիս։ Նիկոլ, դու եւ քո այդ կողքի տականք խորհրդականները, սրիկա խորհրդականները, ինչ շահեցիք, որ անցյալում արդեն Հայաստանում ամրագրված մեռելոցի օրերը չեղարկեցիք։ Դուք ծնող չունեք, ծնող չեք հարգում, ունեք թքած ունեք նրանց վրա, բայց մեր եկեղեցին 15 դար, ավելին 17 դար ամրագրել է։ Տարվա մեջ մի քանի օր պիտի լինի, որ բարեկիրթ մարդկանցից բացի նաև անշնորհքները, ձեր նմանները հիշեն, որ այսօր մեռելոց է ու գնան իրենց նախների շիրիմներին այցելության։ Դուք չգիտեք էլ, չէ՞, որ կիրակի օրերը սուրբ օրեր են, տոնական օրեր են, կիրակին հարության հետ է կապված։ Սխալ կամ ճիշտ, թողնում ենք մի կողմ, հարության հետ է կապված կիրակին։ Դուք մարդկանց մեռելոցի օրը վերացնելով մարդկանց ստիպում եք տոնական օրը դարձնել մեռելոցի օր։ Ինչն է ձեր ուզածը։ Դուք ձեր դեմ եք պայքարում, թե կարծում եք Աստծուն պիտի հաղթահարեք, աստվածային պատգամները պիտի արհամարեք, մեծերին պատվելը պիտի դարձնեք, ոչնչություն։ Շաբաթ, տարվա մեջ 5 օր շաբաթ օրերը աշխատանքային օր էին ազդարարվում, իսկ այդպես եղել է հարյուրամյակներ, աշխատել են մարդիկ շաբաթ օրերին, բացի հրեաներից։ Եվ երկու շաբաթի օրը դրա փոխարեն ազատ էին լինում, գանեմ էին գերեզմաններ, Հայաստանի գերեզմաններում ինչ կարգ ու կանոն էր հաստատվել, բնականոն, ինչ շահեցիք դրանից, ես ինչ թարախութույն է ձեր մեջ, սատանայի, ինչ ասեմ, սատանայի են արտաթորանքը ձեր մեջ է, որ դուք ուզեցիք անպայման մեռելոցի օրերը խառնել նորից կիրակի օրերի հետ։ Մեր եկեղեցին էլ ինչ իր քեֆին ապրում է, ոչ ընդվզեց դրա դեմ, ոչ խոսեց, ոչ քննադատեց, ոչ էլ կարգի հրավիրեց, ինչ ես հայրենիքը, ես մի քանի հոգուսն եմ միայն, ամեն ինչի մասին կխոսեք, կճամակրտակեք, կտագնապեք, ուրախանաք իբրտե հաջողություններով, բայց դուք հիմքերի հիմքն եք պղծում, մեծերի նկատմամբ հարգանքը։ Եթե ընդունակություն ունես, եթե մի փոքր մարդկային պահպանված եք համար, Նիկոլ Փաշինյան, վարչապետ, քո որոշումը վեսա չեղարկվել, վերականգնիր տաղավար տոներին հաջորդող մեռելոցները, այսինքն ոչինչ չի փոխում պետության տնտեսության համար, շաբաթ տարվա մեջ 5 շաբաթ օր դարձրու աշխատանքային, դրա փոխարեն 2 շաբաթ օրերը մեռելոցի օրերը թող պարտադրի ինչ որտեղ մարդկանց, տրամադրի գնալ պատվել իրենց ծնողներին, նրանց հիշատակը աղոթել նրանց համար, հիշել իրենց մետերին և հիշելով մետերի թույլ տված սխաններից խուսափել, լավ բաներ ընդհակառակը խորացնել, պատվիր մետերիդ, որ հաջողակ լինես, դա է հիմքերի հիմքը, ուրիշ բան չկա, այն հսկայածավալ աստվածաշնչում միայն դա է դրված։ Դուք ոչ մեծ պատվեցիք, ոչ համեմատաբար մեծ, ոչ անցյալի փորձառություն, դրա համար էլ ես հիմար վիճակում ենք ու մխիթարվում եք ձեզ, Ալիևներ, Էրդողաններ, նրանց հաճույքներին ընդառաջ գնալով, նրանց ոտքերը լիզելով, այս ամենը իրար հետ խստորեն կապված է։ Ուզում եք ճիշտ ճանապարհի կանգնել, պիտի հարգեք հայ մարդուն։ Հայ մարդ նշանակում է հայրերի ավանդույթներով ապրող մարդ, ոչ թե ձեր լացիրակություններով ուրախացող ու գոհացող։ Թող Աստված ձեզ խելք տա, ձեզ համար, մեզ պետքի ձեր խելքը, ձեր խելքն ու շնորհը պետք կլիներ այո ժողովրդին, եթե դուք հավիտենական իշխանավոր լինեիք, բայց հիմա ձեր անհատականի մասին էլ մտածեք։ Ձեր Աստված, այսպիսիների մեղքը մեր ժողովրդի վրա մի բաշխիր, իրենք են պատասխանատու իրենց համար։